Տեղի ունեցա սեպտեմբերի 8-ին աշխատանքի տեղում փաստոցի մոտով անցնելուց ձեռքս կպավ եւ կտրվեց։ Այդ պահին վազելով գնացի մեր օֆիս, այնտեղից մեքենայով ինձ բերեցին հիվանդանոց։ Ամպուտացված վերին վերջույթը հիվանդանոց են հասցրել Տիգրանի հետ։ Բարդ վիրահատություն էր սպասվում, համատեղ որոշումը կայացրել են միկրովիրաբույժ Իգոր Զաքարյանը եւ օրթոպեդ վնասվածքաբանների խումբը։ Պետք էր ամեն ինչ անել, որ փրկվի ոչ միայն 20-ամյա երիտասարդի կյանքը, այլև նրան վերադարձվի վերին վերջույթը։ Ծանր վիճակում բերան հասցրել անստեղ կազմակերպել emergency բաժանմունքում հակաշոկային աշխատանքներ, ու միանգամից արդեն հիվանդը բարձրացրել են վիրահատարան, որտեղ արդեն կազմակերպվել է հիվանդի վիրահատությունը վերին վերջույթի պահպանման մասին, ըստ ռեպլանտացիա։ Հետ վիրահատական շրջանում ևս առկա էին բարդություններ, որոնք շտկվել են շատ արագ։ Տիգրանի վիճակը բավարար է, այժմ իրականացվում են վիրակապումներ եւ դեղորայքային բուժումներ, սպասվում է երկրորդ վիրահատությունը։ Քանի որ եղել է տրակցիոն մեխանիզմով վնասվածքը, փաստորեն իր մոտ տարբեր մակարդակներից տարբեր հյուսվածքներ փոկվել են, ու այդ փոկված մակարդակների վրա պետք է նորից աշխատել։ Փաստորեն մի երկու նյարդ իր մոտ ընդհանրապես վերքի մեջ չի եղել, վերքից դուրս է եղել։ Հիմնական ներվերը իր մոտ կարված է, վերականգնված է, մնացել է երկու նյարդ, որը պետք է վերականգնվի այդ մոտակա երևի մի ամսվա ընթացքում։ Ամեն ինչ կախված է վերականգնման փուլից։ Ձերքի աշխատանքը լրիվությամբ կվերականգնվի թե ոչ, առայժմ վաղ է խոսել։ Հետվիրահատական շրջանի առաջին արդյունքները Երևան 6 ամսից։ Ռեաբիլիտացիոն շրջանն է բարդ ընթանում, քանի որ մինչև ներվերը աճում են, մկաները որ չեն աշխատում, իրանք ատրոֆիա են ենթարկում կամ գիպոտրոֆիա, հետո պետք է նորից վերականգնվի։ Միկրովիրաբույժ Զաքարյանի մասնագիտական գործունեության ընթացքում վիրահատության նմանատիպ դեպք եղել է նաև 2020 թվականի պատերազմի օրերին։ Մարտակերտից Ստեփանակերտեր տեղափոխվել հղիկին, որի ձեռքը ամպուտացվել էր։ Սեպտեմբերի 27-ին ա եղել կին, հղիկին, որին բերել են բեկորային վիրավորումով, աջ բազուկոս բասկից վերին երրորդականից փոկած ձեռք։ Ստեղ արդեն մանկաբարձները վերահատել են, պտուղը հանել են կեսարյանով, ու դրանից հետո արդեն մենք ենք վերահատել ձեռը փրկելու համար։ Պատերազմի պատճառով բուժումը հետագայում շարունակվել է Երևանում, իսկ այսօր Ստեփանակերտի Հանրապետական բժշկական կենտրոնում առկա են բոլոր պայմանները, որպեսզի 20-ամյա երիտասարդի առողջությունը լիարժեք վերականգնվի։ Առաջին քայլերն արդեն արվում են։ Անիա Վանեսյան, Մերժան Հայրապետյան, Օրլատվական։